Վարչապետ Փաշինյանի այն հայտարարությունը կառավարության նիստում, երբ որ նա ասաց, որ ճողոպրել, փախել են, հա, արցախցիները 20 թվականի պատերազմի ժամանակ, դրան արձագանքել էր Արցախի նախկին նախագահներից Սամվել Շահրամանյանը եւ նշել էր, որ դա պարզապես զառանցանք է եւ նման բան չի եղել, որևէ մեկը որևէ արցախցու հրաման չի տվել փախնելու կամ իրենք էլ այնպես չի եղել, որ նման իրավիճակում թողել եւ փախել են լքելով Արցախը։ Ես կխնդրեի անդրադառնայիք Սամվել Շահրամանյանի այս հայտարարությանը։ Բա ինչի՞ է ինքը Երևանում, իսկ մնացած նախագահները Բաքվում բանտում։ Բա փախնելը ո՞նց անում։ Կրկնում եմ, բա ինչի՞ է ինքը Երևանում հարցազրույց տալիս, իսկ Լեռնային Ղարաբաղի մնացած ղեկավարները հիմա Բաքվի բանտում։ Թող սուս մնա, ինչքան քիչ խոսա, այնքան իր օգուտն է, թող քիչ խոսի։ Ես իրան խորհուրդ եմ տալի քիչ խոսի եւ ստեղ այնտեղ չներկայանա որպես ինչ որ պաշտոնյա։ Ինքը պաշտոնյա չի, ինքը իր ձեռքով ստորագրել է, որ ինքը պաշտոնյա չի ու պաշտոնյա չի եղել եւ հիմա առնվազն բարոյական չի նման ձևով պահել մեր բարձր հովանու ներքո, Հայաստանի Հանրապետության բարձր հովանու ներքո հիմա բոլորը բան են դառել, ասլան են դառել։ Թող քիչ խոսի, թող ընդհանրապես դադարի նման բաները խոսելը եւ իր տեղը իմանա։ Ես իրան զգուշացնում եմ, թող ինքը իր տեղը իմանա։